Հայաստանի Եվրոպական համալսարանում բաց դռների օր է, այստեղ ավագ դպրոցների ու քոլեջների աշակերտներին են ներկայացնում համալսարանի 4 ֆակուլտետներն ու 15 մասնագիտությամբ իրականացվող կրթական ծրագրերը, նաև մասնագիտական գաղտնիքներ են բացահայտում։ Ինչպեսի փողկապ պետք չէ գրի դիվանագետը, կարմիր, սև, կապույտ։ Մասնագիտությունների առանձնահատկություններն աշակերտներին ուսանողներն են ներկայացնում միջազգային հարաբերություն և դիվանագիտություն բաժնի ուսանողները պետությունների նախկին ու ներկա առաջնորդների մասին են խոսում, կողքի տաղավարում էլ պատրաստած ռոբոտներն ու խելացի համակարգերն են ցուցադրում։ Բաց դռների նպատակը այն է, որ ավելի խորացնենք մեր համագործակցությունը Հայաստանի բոլոր դպրոցների ու ավագ դպրոցների և քոլեջների հետ, որովհետև իրենք մեր ապագա ուսանողներն են։ Անցած տարիների փորձը ցույց է տալիս, որ բաց դռների օրերն ավելի արդյունավետ են, քան մասնագետների այցը դպրոցներ։ Աշակերտը հենց բուհական միջավայրում է ծանոթանում նախընտրած մասնագիտությանը, շփվում ուսանողների ու դասախոսների հետ։ Մեր տաղավարների մոտ ներկայացնում են իրենց հետ, զրուցում են հենց մեր ուսանողները, ոչ թե մենք։ Ուսանողն է ներկայացնում, թե ինքը ինչ է այստեղ ստանում, ինչ ակնկալիքներ է ունեցել և ինչքանն է արդարացվել։ Բուհում դռները բաց են նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսանողների համար, իրենց մոտ արդեն իսկ սովորողներին նաև հոգեբանական աջակցություն են ցուցաբերում, օգնում ինտեգրվել նոր միջավայրին։ Ցուցակագրել են նաև արցախցի այն մասնագետներին, որոնք ցանկանում են իրենց բուհում աշխատել։ Արցախից տեղահանված մասնագետներից ունենք դիմաց արդեն տնտեսակության ոլորտում, տուրիզմի ոլորտում, IT տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մասնագետներ, որոնց պատրաստում ենք ներառել մեր դասախոսական կազմը։ Համալսարանում արդեն 3-րդ տարին է 2 դիպլոմ են տրամադրում։ Բուհն ավարտելով ուսանողը կստանա նաև Ֆրանսիայի Լիոնի, Անգլիայի Չելսիի կամ էլ Իտալիայի Պիքսարտի համալսարանների դիպլոմ։ Ծրագիրն այս տարվանից պարտադիր է բոլոր առաջին կուրսեցիների համար։ Դիպլոմի յուրահատկությունը նաև կայանում է նրանում, որ ինքը հենց միտված է պրակտիկ գործատուների կարիքների հիման վրա ստեղծված կրթական ծրագիր իրականացնելու։ Ինչը թույլ կտա թե Հայաստանում, թե միջազգային հարթակներում գտնել համապատասխան մասնագիտությամբ աշխատանք և հեշտությամբ իրացնել իրենց տվյալ աշխատաշուկայում։ 3 Եվրոպական համալսարանում դռները բաց են եղել ավելի քան 750 աշակերտի առջև, ևս այդքանին այսօր են սպասում։ Քրիստինե Ոսկանյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։